Որոշակի խնդիրներ կային, ես Աստծո առջև բերեցի, ասեցի՝ Տեր իմ Աստված, խնդրում եմ, աղաղակում եմ քեզ, խնդրում եմ, բանաձևն ասա, ո՞րն է այս հարցերի լուծումը։ Ու գիտեք Տերը ինչ ցույց տվեց։ Հստակ ցույց տվեց. թագավորաց, թագավորներ, որ խնդիրների գաղտնիքը կայանում է նրանով, որ մարդիկ իրենց թագավոր են զգում, մարդիկ ամեն մեկը իր համար աթոռ է ձևակերպել ու նստել է այդ աթոռի վրա ու չի ուզում այդ խնդիրը լուծվի։ Բայց լավ կլինի այդ աթոռից դուրս գա ու Տիրոջ հռչակի այդ աթոռի վրա։ Սիրելիներ, ամեն ուրեք, ամեն ուրեք, ամեն բնագավառում Հիսուսը պիտի լինի Տեր։ Եթե Հիսուսը Տեր չի, այնտեղ տիրում է ուրիշը։ Կարող է դու ես տիրում, բայց մեկն է տիրում քո միջոցով։ Եթե մարդն է արդեն տիրում, լավ չի։ Իրականում Աստվածաշունչը պատվիրում է մեզ, հենց առաջի պատվիրաններից մեկը, որ Աստված տվել է մարդուն, ասել է՝ տիրեք եւ իշխեք։ Բայց այդ տիրելը եւ իշխելը անտերությամբ չէ։ Տիրեք այն ժամանակ, երբ որ ես եմ ձեր Տերը։ Վայ նրանց, երբ որ նրանց վրա Տեր կա, բայց Աստված չի այդ տիրոջ Տերը։ Դա սարսափելի է։